Բարի երեկո, եթերում Երկրի հյուրասրահը, Երկրի հյուրասրահը ես այսօր զրուցել եմ Ֆրանսիայի կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ ՀԴ բյուրոյի անդամ Յուրատ Փափազյանի հետ։ Պարոն Փափազյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Եվ ուրախ եմ ձեզ Հայաստանում տեսնելու։ Պարոն Փափազյան, այսօր Դաշնակցության բյուրոն հրավիրել է Հայդատի հանձնախմբերի և գրասենյակների խորհրդաժողով այսօր մեկնարկներ, ինչ եք քննարկում։ Բոլոր երկիրներու ներկայացուցիչները Հայդատի անձնախմբի և գրասենյակներին կհավաքվին 2 օրով Հայաստան քննելու համար տարբեր հարցեր՝ Արցախ, Հայաստանի անվտանգության, Հայդատ ցեղասպանության ճանաչում Թուրքիա կողմէ, ցեղասպանության ճանաչում զանազան երկիրներու կողմէ, ուրեմն գրեթե 50-60 հոգի հավաքված են, ասենք Հայդատի զինվորներ, Բարոն Ոսկանյանը իր խոսքի մեջ ասավ, դուք գսեք Հայդատի զինվորներ, բայց իրականության եք, դուք Հայաստանի դեսպաններն եք, այսինքն Հայդատի դեսպաններն եք բոլոր աշխարհի մեջ, ընկերներ, ընկերուիներ, որ լուրջ էքսպերտիզ ունին, որ քաղաքական գաբեր ունին բոլոր երկիրներու մեջ, քաղաքական գաբեր, տարբեր իշխանություններու հետ հարաբերություններ, ուրեմն պիտի միտքերը փոխանակել և ծրագիր կազմել հարաճիկա տարիներու համար։ Պարոն Փափազյան, այ բոլոր կետերը, որ նշեցիք, որոնց քննարկել եք, այս հաղորդման շրջանակում մանրամասն կանդրադառնանք, բայց մինչ դա, թեև արդեն առիթ ունեցել եք սրան անդրադառնալու, բայց հենց երկիր մեդիայի հեռուստատեսի համար փոքր ակնարկ, ի վերջո ինչպես հաղթահարվեց ձեր Հայաստան գալու արգելքը։ Գիտենք, որ եղել է դատանի որոշում, բայց գիտենք, որ նաև կառավարության կողմից կար այն բողոքարկելու որոշում։ Ի վերջո սա Հայաստանի արդարադատության շնորհիվ էր, որ դուք Հայաստանում եք, թե գուցե պարոն Մակրոնի, որը փաստորեն հանդիպում էր կազմակերպել Նիկոլ Փաշինյանի հետ, խնդրեմ։ Ես որ արգելվեց սա 13 հուլիս 2022-ի, այնքան աներևակայելի դեպքը բարձ է, որ ես երբեք չի գտնար երևակայել, որ Հայաստանի գոմը կգնամ նկատվի պերսոնա նոն գրատա, գիտեմ, որ բարական է Թուրքիո մեջ կամ Ադրբեջանի մեջ, բայց իմ հայրենիքիս մեջ, ես որ պաշտպանած եմ հայրենիքը, Արցախը ու Հայդատը 40 տարի վեր, չէի գրնա երևակայել, ուրեմն այնքան տպած էր ինձի այս որոշումը, որ որոշեցի իսկապես պայքար դանել, որպեսզի արդար ձևով եզրակացություն մտնվի, և ուրեմն թիմեցի Սիրանուշ Սարգսյանին և Ռուբեն Մելիքյանին պաստապաններս, և Արզիկ Մինասյանը ինքը իմ անձնական ներկայացուցիչն էր, որովհետև ես չէի գնար ներկայանալ, ուրեմն աշխատեցանք և տարբեր հանգրվանները հաղթահարեցինք, և վերջապես հունվարի վերջավորության Հայաստանի հարտարատալությունը արդար որոշումը առավ, պեգանեց ԱԶ-ի որոշումը, արգելման որոշումը։ Հետո, որ ճիշտ է, որ ԱԶ-ն գրնար փողոքարգել և ուրիշ բարականերուն փողոքարգած է, Մասիս և Սյունե Աբրահամյանին փողոքարգած է, հանդիպում մը կազմակերպեց նախագահ Մակրոնը 21 փետրվարին Ֆրանսիա, Փարիզ, Էլիզեան Պալատ, և ուրեմն շատ վատ տեղ ունեցավ այս հանդիպումը, և ես զղջացի, որ ընդունեցի, որովհետև Հայաստանի վարչապետը շատ բզդիկցավ, շատ բզդիկցավ ֆրանսիայի նախագահի մոտ, և ես զղջացի, որովհետև նույնիսկ եթե ընդդիմացիր եմ, իսկապես Փաշինյանին ընդդիմացիր եմ, սիրտս կխառնվի, երբ որ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը բզդիկնա ուրիշի մոտ, օրարի մոտ, այսինքն օրարի մոտ։ Իսկ ինչ առումով նկատի ունեք, երբ ասում եք ինքը, այսինքն բացատրեց ինչու արգելեց ինձի, արգելեց ինքը, բացատրեց, որ արգելեց քեզի, որովհետև դու ցույց կազմակերպեցիր թեմս 1 հունիս 2021-ին, ով որ կճանաչի մեր կազմակերպությունը, գիտե, որ իմ կողմից չէ այդպիսի ցույց է կազմակերպել, ուրեմն իրեն ասի, որ սխալիք, այսինքն դուք պետք է պաստեք, որ ես կազմակերպեցի այդ ցույցը, և որովհետև չի կարողացաք պաստել, ուրեմն արդարադատությունը ինձի իրավունք տվավ, և ասի, նույնիսկ եթե
Փաստած էիք, որ ես ցույց կազմագերպեցի։ Արգիլված չէ ցույց կազմագերպելը։ Բաժար չի գտնարալ, որ արգիլես ովևէ հայ, որ մտնե հայրենի։ Կարելի չէ։ Ներվեցավ կնած, Մակրոնը իրեն կանչեց եւ իրեն ասավ մի փողոքարկել Մուրադ Պապազյանը Ֆրանսայի մեջ Հայաստանի ու Արցախի պաշտպանը իմ ընկերս է եւ չէ փողոքարկես։ Եվ վերջապես չի փողոքարկեց, բայց գծավին որ Սյունե եւ Մասիս Աբրահամյանին ամատ փողոքարկեց, ուրիշ բարականեր կան, Նշտե Կարակավորյանը Փարիզի մեջ, Ասլան Ասլանյանը Հոլանդայի մեջ եւ Ամերիկայի ընկերուհիմը ունի երդասարտուն ընկերուհիմը, որ ինքն էլ արգելված է, պետք է որ իսկապես աշտարակադրությունը նույն կորձը կատարի։ Ես գուզեմ շնորհակալություն հայտնել իմ պաստապաններիս, Ալզվիգ Մինասյանին, Սիրանուշ Սահակյան եւ Ռուբեն Մելիքյան եւ մանավանդ Տադավորին, որ իսկապես կաչ որոշում արավ եւ մեծ ռիսկային որոշում։ Շնորհակալություն բոլորին։ Այսինքն միայն ձեր դեպքում չեմ ողոքարկել եւ փաստորեն դա եղել է Էմանուել Մակրոնի միջնորդությունը։ Պարոն Փապազյան, նաեւ մեկ ճշգրտում, եթե կարելի է, այս հարցին առանձին, հա, այդ հանդիպումից հետո Մակրոնի հետ քննարկեցիք նրա տպավորությունները Նիկոլ Փաշինյանի, այ դուք ասում եք, որ ձեզ համար ամոթալի իրավիճակ էր, ցավացիկ, Մակրոնը ինչպես է արտահայտվել այդ հանդիպման մասին, եթե կարելի է։ Չեմ ուզեր դրսևորել։ Այս խոսակցությունը ուզեմ այսին բավական դրսևորեցի եւ ասեմ, որ զղջացի, որ ընդունեցի, որ գազմագերմեն Մակրոնը այս հանդիպումը սրճումը պայմանավորված էր փաստորեն Մակրոնի գնահատականով։ Այո, այո։ Շատ լավ։ Պարոն Փապազյան, կանք այսօրվա հարցերին Նիկոլ Փաշինյանը տավուշում է այսօր, հանդիպում է Կիրանցի բնակիչների հետ, բավական թեժ մտնոլորտում է, մարդիկ զրկվում են իրենց տներից, տարածներից, թշնամին նրանց քթի տակ է, հենց դպրոցի մոտակայքում է, ձեր գնահատականը տավուշում այսօրերին տեղի ունեցող իրադարձությունների։ Չեմ հասկանալ, ինչպես վարչապետը գրնա Էրտալ Ջագալոպաց տավուշի ուրեմն քաղաքացիներու մոտ, գրանցի քաղաքացիներու մոտ, երբ որ ինքը այսինքն որոշած է առանց մինակ որոշած է, այսինքն երկխոսությամբ Ալիևիներ, որ այս 4 քյուղերը պետք է հանձնվին Թշնամուն, որտեղ այդ է այսինքն այդ հայերը, որ գաբրին այս 4 քյուղերու մեջ Թշնամու դրամատրության դակ միդելան, այսինքն իրենք պիտի ապրին Ադրբեջանի մեջ, ինչպես գիտենք, ինչպես վարվեցավ Ադրբեջանը հայերու նկատմամբ, գնշնագե, որ Փաշինյանը վտանգի դակ գտնե այս ժողովուրդը, որ ինքը չուզեր ապրիլ Ադրբեջանի լուծին դակ, ինքը հայ է եւ գնկատե այս շրջանները իբրև Հայաստանի Հանրապետության մաս գազմող շրջաններ, ինչ է նպատակը Փաշինյանին, որ գերտա իրենց ինչ կբացատրի։ Բացատրում է ոչ միայն նրանց, այլ նաև բոլորիս, բոլոր հայերին, որ նա փորձում է Հայաստանի սահմանները լեգիտիմացնել ամբողջ աշխարհի համար, որ երբ Ադրբեջանը հարձակվի մեզ վրա, աշխարհը քննադատի Ադրբեջանին, ասի՝ դու ինքդ ես ճանաչել այդ սահմանները, սահմանակարերս դրել, հիմա ինչու ես հարձակվում։ Այդ թվում օրինակ Ադրբեջանը քրամած է 2021-ին 200 կիլոմետր քառե Հայաստանի անդամիցան սահմաններում է։ Դուք լսեցի Փաշինյանը, որ փողոքարկեց Մագի մոտ, կամ ովևէ միջազգային ընտանիքի գարուցի մոտ, որ պետք է որ այս ծորքերը քաշվին Հայաստանի սահմանին, Հայաստանի սահմանին ներս են այս ծորքերը 200 կիլոմետր քառե գկրավեն, ասիկան ջանցված է իբրև Հայաստանի Հանրապետության սահման, ինչու Փաշինյանը բայկար չի դաներ, ինչու իրանանցում չի կազմագերբեր միջազգային ընդանիքի մոտ, գերձե իր պացադուականը, գերձե բոլորին ֆեյք է։ Այսօր Փաշինյանը հայտարարած է, որ ես ստիպված եմ փոխանցել այս հողամասերը, որովհետև եթե չեմ փոխանցել, պատերազմ կստանանք։ Ադրբեջանի պատասխանը պատերազմով պիտի պատասխանի Ադրբեջանը, անպայման չէ, եթե տուն ունենաս այդ միջազգային հարաբերությունները, թուն եթե այսինքն միջազգային օրեն գոչեր ունես, ինչպես որ Զելինսկին գնի, Զելինսկին ինչպես կպաշտպանի Ուկրաինան, այսինքն բոլոր աշխարհին գտիմ է
բոլոր գառույցներուն գտիմե մամլուասունիսներ գազմագերբե դակնո վրա գնե բոլոր աշխարը որբեսի աշխարը զորավի գանկնի ուկրաինային դուք լսեցիք Փաշինյանը եւ որ սեպտեմբերին արցախի հայատապումը դեր ունեցավ դուք լսեցիք 44 օրվա պատերազմի ազիտո լսեցիք Փաշինյանը որ գոչ ռավ ընդհանրակը Փաշինյանը գսել բոլորին լավ է լինելու մենք հաղթելու ենք Դա այդ օրը հաղթելու ենք, իսկ ձեր ասած սեպտեմբերի 19-ին Նիկոլ Փաշինյանը հակառակ ասում էր, որ ժողովուրդը ուղիղ վտանգի տակ չէ։ Այո։ Այն օրը, երբ մակումնիստ էր հրավիրված եւ քննում էին հենց այդ հարցը։ Վտանգի տակ է իրեն հետ։ Ժողովուրդը լուրջ վտանգի տակ է, որովհետեւ եւ եթե ինքը զիջի եւ պաստորին զիջածը գկաչալերի Ալիևին շարունակել բահանջել Սյունիկի միմաս կամ Սյունիկը Գերագունիկը, չեմ գիտեր Չերմուգը, կամ ուրիշ շրջաններ, նույնիսկ Երևանը ինչու՞ չէ։ Որովհետև Ալիևը նկատի քանի անգամ հայտարարած է Հայաստանը իբրև արևմտյան Ադրբեջանը։ Այսինքն հստակ է, ուրեմն ինչու՞ Փաշինյանը հոս պիտի զիջի եւ Գերագունիկին համար պիտի չի զիջի, կամ Չերմուգին համար պիտի զիջի, կամ Սյունիկին համար պիտի զիջի։ Եթե իր միտքը հետևինք պետք է զիջի որ պատերած չի որ պատերած չի լինի չի կարելի այդպես այդ փորձանքի դակ ապրեցնել քո ժողովուրդդ ինքը անգարելի անգարելություն անգարող է աբահովել ժողովրդի աբահովությունը պետք է հրաժարականը դա որովհետև եթե հրաժարականը չի դա վաղը Հայաստանը լուրջ վտանգի դակ գտնելու։ Իսկապես, կարողջություն չի հրազած։ Պաստե ինքը Ադրբեջանի հետ պայմանագիր կուզեստորակրել, բայց Ադրբեջանի քրիչով, որովհետև ինքը չի գրնարբանացին։ Ֆրանսուয়া Ղավիե Բելամին, ֆրանսայի Եվրոխորհրդի անդամ, Եվրոպակամավորը, եւ Զիկովսեգավ Զարմանալով, որ Ես ականադես եղածեմ Ստրասբուրգի մեջ Հայաստանը չի բանակցիր։ Միան գզիչի։ Չի բանակցիր, բանակցություն չկա, գզիչի։ Այսինքն զարմացած են։ Զարմացած է որ Հայաստան, որ մեզի շատ լավ գժանշնա եւ գտեսնա ինչպես մենք գբայկարենք, ինչպես մենք ուղեցինք Ֆրանսայի գարավարություն դեպի զորակցություն Հայաստանի Արցախի գտեսնա ինչ են մեր բանջշները, գսե որ Անկան դարբերություն կա ծեր դիսկուրսի մեջ եւ Փաշինյանի դիսկուրսի մեջ նույն բանջշները չեք ներգրավցնել դուք բանջ կներգրավցնեք գաշխադիկ որ ֆրանսան զորավի գանկնի Հայաստանի Փաշինյանը նույն բանջշները չի ներգրավցնել ընդհանրապես Եթե նման զարմանք այսպես տեղեկատվության արտահոս եղավ չէ որ նման զարմանք նաեւ արտահայտել էր Էմանուել Մակրոնը նշելով որ ես ավելի հայամետ դիրքորոշում եմ արտահայտում ի՞նչ էր նա ասել Մոլդավիայի ժողովեն հետո ճիշտ եւ փորոտանեվի մեջ մդան հարցուս որ իր Տիվանակիդական բեդոին ձերացանի ասելու համար որ շատ դժկո է ժողովեն որովհետև Ալիևը շատ զորավոր էր եւ Ալիևը արդեն ինքը զորավոր էր Շարլ Միշելը ու Շուլցը Ալիևին զորացեին եւ Փաշինյանը Պոլորոմի լուր էր չէր պաշտպաներ Հայաստանի գողմը Հայաստանի շահերը Իմանուել Մակրոնը ինքը պաշտպանեց Հայաստանի շահերը եւ դուրս եկավ այդ ժողովեն բավական նեղված քանի որ հետո Մարսեյ գնաց Եվ որ մեր ընկերները բոլորին աշխեվ Պակտ սենյակի մեջ չէ բոլորին աշխեվ ցույցը շնորհակալություն հայտնեցին նախագահային որ գզորակցի Հայաստանին ինքը հայտարարեց պրոբլեմը Փաշինյանն է Իմանուել Մակրոնը եւ Ֆրանսան գզորակցին Հայաստանին որովհետեւ մեր դասնակ դարինելու աշխատանքն է դարբեր նախագաներու մոտ դարբեր գարավարություններու մոտ այսօր երևալացեք որ մեր աշխանանքով ֆրանսայի մեջ Թուրքական եւ Ադրբեջանական Ադրբեջանի լոբինգը զերոյի վրա դեցինք զերոյի վրա դեցին չկա անձնավորություն բայց չեք ստանում Հայաստանի աջակցությունը որ չկա անձնավորությունը որ գպաշտպանի Թուրքիան կամ Ադրբեջանը այսօր ասիկա
մեր աշխանանքով է։ Ուրեմն, երբ որ մենք բանջեցինք ֆրանսային, որ զինվորական աճակցություն դեղի ունենա, զինվորական աճակցությունը դեղի ունեցա։ Բավարար չէ։ Ավելի հերու պետք է ճտալ, մենք բանջեցինք, ուրեմն ֆրանսայի պաշտպանության նախարարին, գիտեք ինչ պատասխանեց։ Ինչ։ Ես հարցուցի իրեն, Սուրեն Բաբիկյանին առջև, հարցուցի, մինչև ուր Ֆրանսան պատրաստ է երթալ զինվորական աջակցությամբ Հայաստանի հետ։ Հսավ մինչև ուր Հայաստանը պատրաստ է երթալու։ Այսինքն նշանակել, որ Ֆրանսան պատրաստ է երթալ շատ հերու։ Պարզապես Հայաստանը չի ուզել ավելին, այդպես է ստացվում։ Չեմ գիտեր։ Ես զարգացուցեք։ Հարցազրույց կազմակերպեք Սուրեն Բաբիկյանի հետ։ Հարցրեք, ինչ կբանջեն ֆրանսային, ինչ ուր պատրաստ են երթալ ֆրանսային հետ, որովհետև երբ որ գսենք, որ արևմտյան ուժերը զորավի կընկանգնին Հայաստանին, ինչ կնշանակի, արևմտյան ուժերը չեն զորակցիր Հայաստանին, արևմտյան ուժեր գան, որ գուզեն, որ Փաշինյանի ռեժիմը հաստատվի։ Շատ տարբեր է։ Եվ Ֆրանսայի մասին չեմ խոսի, որտեղ Ֆրանսան Հայաստանի գործընկեր է, ով որոնք լագարավարությունները, որտեղ սփյուռքը այնքան զորավոր է, այնքան համագրանք վայելենք մենք Ֆրանսայի մեջ, որ Փաշինյանը չգար, Ֆրանսան գզորացիր Հայաստանին, ուրեմն Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, Սերժ Սարգսյանի ժամանակ, Փաշինյանի ժամանակ եւ վաղը, երբ ուրիշ ղեկավար մկա, Իշխանյան գլուխ, Ֆրանսան գշարունակի աճակցին եւ ուրեմն հարաբերությունները մշակեն։ Բայց այսօր ասեմ ցեզի, եթե վաղը բادرազմական մտնորոր դիրը եւ Ադրբեջանը հարցագի Հայաստանի վրա, ոչ չեմ կարծել հիմա գույմա։ Իզուր գվացնեի Հայաստանը Փաշինյանը Հայաստանի ժողովրդին։ Իզուր գվացնեի։ Բայց եթե դեղի ունենա, ասիկա, արդյոք գա օդար բերություն, որ գրնա պաշտպանել Հայաստանին։ Երբ որ քանի մտարի առաջ, երբ որ Փաշինյանը չգար, այդ պայմանակիրը, որ ստորագրված է Ռուսաստանի հետ, ուժի մեջ էր, չէ, եւ ուրեմն չեն համարձակային պատերազմը հռչակել, որովհետեւ Ռուսաստանը գբահեր երկիրը, թե թուրքական կողմը, թե Ադրբեջանի կողմը։ Պարոն Փափազյան, այսինքն հիմա Հայաստանը ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունը սառեցրել է, չի բացառում նույնիսկ այդ կազմակերպությունից դուրս գալ, թեև կարծես չեն էլ կողմնորոշվում, չեն հայտարարում ի վերջո ինչ են որոշել, բայց փաստորեն եթե դուրս գան, ըստ ձեզ չկա մի ուժ, որը երաշխավորելու է մեր անվտանգությունը, այսինքն մենք մնալու ենք ամբողջությամբ մենակ եւ առանց որևէ բանակցության, առանց որևէ երաշխիքի պայմանավորվածության Հայաստանը փորձում է փաստորեն Ռուսաստանից հրաժարվել եւ մնալ մենակ, խնդրեմ։ Բարձրաբես կարծես նայեք, Թշնամի ունինք արևմուտք Թուրքիա, Թշնամի ունինք արևելք Ադրբեջան եւ Ռուսաստանը, որ գբահեր, այսինքն երկիրը, տարծուցինք Թշնամի, Կրետե տարծուցինք Թշնամի։ 2018-ին ի վեր այդ վատ հարաբերությունները, որ մշակեց Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի հետ, դարավ իրեն Կրետե Թշնամի գարկավիճակի։ Գրնանք շտկեր, այսինքն Հայաստանը պետք ունի հագագոշրված քաղաքականության եւ թիվանակիցության հագագոշրված գան արևմտյան երկիրներ, որ գրնան Ֆրանսայի պես երկիրներ, որ գրնան Հայաստանի հետ շատ աշխուժ, դնդեսական, զինվորական եւ արևմտական հարաբերություններ մշակել։ Գան ուրիշ երկիրներ, նույնիսկ Եվրոպայի մեջ, գան ինչու՞ չէ Միացյալ Նահանգները, գա Չինաստան, գա Հնդկաստան, գա տարբեր երկիրներ միջին արևելքի մեջ, գա Բարսկաստան, գարելի է, բայց հագագշրված պետք է լինի։ Այսինքն մենք բեչունիկ այդ երկիրը, որուն հետ ասենք դարիներու ընթացքին գործընկերություն, ռազմական գործընկերություն ունեցանք եւ պայմանագիրը ստորացեցինք, ինչ նպատակով
թշնամիգը դարձնենք, ինչ նպատակով, ինչ կշահի Հայաստանը։ Հայաստանը պանմը չի չայիր, բայց տերևս Պաշինյանի ռեժիմին համար կարևոր էր ասիկա, բայց Հայաստանը պանմը չի չայիր։ Պաշինյանի ռեժիմի համար ինչու է սա կարևոր, ինչ է նա ստանում Ռուսաստանի հետ թշնամանալով։ Ես այդ դպավորությունը ունիմ, որ ուժեր բերին Պաշինյանին իշխանության գլուխը։ Միայն ժողովուրդը չէ, որ բերավ Պաշինյանին իշխանության գլուխը։ Արտաքին ուժեր։ Արտաքին օդար ուժերը ֆինանսավորեցին։ Արևմտյան ուժերն էին դրանք։ Ընդհանրապես ուժեր, ընդհանրապես ուժեր, որ շահեր ունին, որ Հայաստանը դարբեր երկիր լա, որ Հայաստանը կարողանա մշակել հարաբերություններ Թուրքիոյ հետ, հարաբերություններ Ադրբեջանի հետ, ճիշտ է, բադերանց դեղ չունենար, որովհետև այդ թշնամական վերաբերմունք չունենար Թուրքիան և Ադրբեջանը, որովհետև արդեն ցերկը դրած գլան Հայաստանի վրա, արդեն երբ որ այս պայմանագիրը խաղաղության ստորագրվի Ադրբեջանի կրիչով, երբ որ հարաբերությունները բացվին Թուրքիո հետ, երեք դարվա մեջ Թուրքիան իր դնդեսությունը պիտի հաստատի Հայաստանի մեջ, և գիտենք, որ այսօր 21-րդ տարում դնդեսությունը գիշխե քաղաքականության վրա, և դուք ձեր երեխաները, ձեր ընկերները պիտի աշխատին թուրքական ընկերություններու համար, որովհետև դնդեսության մի կարևոր մասը պիտի պատկանի Թուրքիո։ Ես այս դիսկուրսը առաջարկեցի Ֆրանսիայի արտաքին գործոստ նախարարին, ասի, որ ես այդ համուզումով եմ, ինչ կմտածեք դուք, սա կարելի է, այս սցենարը կարելի է իրականանալ, որովհետև Հայաստանի դնդեսությունը շատ դժգար է, և Թուրքիո դնդեսությունը, Թուրքիո միջոցները, ասենք, շատ կարևոր են, և կարող են Հայաստանը Էրդողանը պիտի ուզե շարունակել 1915-ի գործը պապուկ ձևով, սով ձևով, այսինքն պապուկ ուժի միջոցով, որն է, որ հայ ժողովուրդը աշխարհի թուրքական ընդունելի է ասիկա։ Բայց կբացեն առհասարակ սահմանը, պարոն Փափազյան, որովհետև մենք տեսնում ենք Թուրքիան իր նախապայմանները դրած, հիմա Հայաստանը Մարկարայի անցակետ է, իդեպ Եվրամիության դեսպանի հետ պեկ նախագահը գնում է, անցակետ են բացում և սպասում են, բայց Թուրքիան դա կոնֆետի նման պահած, ասում է սա արեք, նոր Հայաստանի իշխանությունը այդ բոլոր զիջումներին կգնան, որ Թուրքիանի վերջը դա բացի։ Կգնան, հշուշ, որ պիտի երթան։ Անորամար Հոսե Պաշինյանը պիտի երթան այս զիջումներուն, որովհետև գիտեսե, որ եթե չերթանք զիջումներուն, պատերազմ պիտի ունենանք։ Հիմա օրինակ ցեղասպանությունից հրաժարվելու նախապայմանը ըստ ձեզ արդեն իրագործվել է Հայաստանում, հաշվի առնելով նաև Լեմկինի ինստիտուտի հայտարարությունը։ Ամոթ է, երբ որ Անդրանիկ Քոչարյանը հայտարարի, որ անուն առանուն պիտի բարձենք, թիվը պետք է հստակացնենք։ Եթե Էրդողանը այդպիսի հայտարարություն ուրած լար, բոլորս կտրամադրեինք առար աշխարհ մեկ մարդուպես Էրդողանի ուրացման այս հայտարարությունները։ Այսին Անդրանիկ Քոչարյան գիտենք, որ վստահելի մարդ մնի, չէ՞, Փաշինյանին, ուրեմն ասիգա նշան մնի, լուրջ նշան մնի, երբ որ Պաշինյանը ապրիլի 24-ին մեծ եղերն բարը գործածած է և ցեղասպանություն չի գործածել։ Օգտագործել է, բայց քիչ։ Քիչ, երբ որ ամերիկայի նախագահ Բայդենն առաջ մեծ եղերն գսեր, մենք նեղվում էինք, ներսրտում էինք։ Նեղվում էինք, երբ որ Լեմկինի ինստիտուտը կտրամադրի այս ուղությամբ Պաշինյանի գեցվածքը և իր վարչագահքի գեցվածքը, ես կամճնամ, որ իմ հայրենիքի ղեկավարները գերտան տեպի ցեղասպանության ուրացումը, և ասիկա առաջ կպետք է առնել, եթե չենք տրամադրել,
իրենք պիտի գործեն, որ գտնան շարունակել։ Անորամատ պետք է տարաբաշխել այսօր, թե ներսը, թե դուրսը, թե Հայաստանի մեջ, թե սփյուռքի մեջ, լուրջորեն։ Եթե չենք տարաբաշխել, եթե այս բոլոր քաղաքական ընդրությունները, որ իրականությանը հագահայ քաղաքականություն է, հագահայ քաղաքականություն գվարե Պաշինյանը, եթե ցկենք, կնշանակի, որ այլ Հայաստան չի գա երեք դարի ենը, գա երգիրմը, որ ուն մեջ գա բրի ժողովուրդը, առանց ասկային ոյև է արժեքներ, և կնշանակի, որ այլ մեր Հայաստանը չեն լար, և իսկապես պյուշքը չի կար Հայաստանի մեջ, չերտար թուրքական օտելներու մեջ, ճաշարաններու մեջ, չերտար թուրքական դնդեսությունը զորացնելու, և ուրեմն լուրջ ջերք դեղի գունենա։ Անոր համար նոր էջ պետք է բանալ, և ասիկա շատ կարևոր է։ Պարոն Փափազյան, Սփյուռքին, քանի որ անդրադարձակ, մենք հիշում ենք, թե Սփյուռքը որքան, հա, այսպես զգայուն էր այս հարցի նկատմամբ, թուրքական նախապայմանների կատարման, հայոց ցեղասպանությունից հրաժարման, հիմա երբ մենք տեսնում ենք այս գործընթացը այս օրերին, չենք տեսնում Սփյուռքի նույն ակտիվ պայքարը, իհարկե պարզ է, որ սա պետք է նաև Հայաստանի ներսում լիներ, բայց անդրադառնանք նաև Սփյուռքի դիրքորոշումներին, ինչու, օրինակ Սերժ Սարգսյանի օրոք հիշում ենք Փարիզ տեղի ունեցած ցույցերը, հիմա տեսնում ենք որքան այսպես անձան եւ անաղմուկ է ամեն ինչ տեղի ունենում։ Ինչ է փոխվել, խնդրեմ։ Սփյուռքը իսկապես զորավի գանկնեցավ Պաշինյանի ընդրության 2018-ին, Չագետի մեջ այդ Տավչյա հեղափոխության, ուրեմն զորավի գանկնեցավ, ինչպես ընդհանրապես քրետե բոլոր ազգը։ Քանի մի տարի հետո պաստը դրվեցավ, որ Պաշինյանը ինքը տավաճանեց այսուն Տավչյա հեղափոխության արժեքները։ Պաստը այն է, որ նաև բոլոր այդ ժողովուրդը, ասենք 80%-ով կվերազգեց իրեն, այսօր իր ռեյտինգը շատ ցած է ժողովրդի մեջ, չհասնի 10%-ի, ուրեմն պաստորեն իր ընդրողները հասկացան, որ ինքը սուտ խոսած է և խապած է Հայաստանի ժողովուրդը, հայ ժողովուրդը ընդհանրապես, և ուրեմն զղջա և գնդիմանա։ Սփյուռքի մեջ քրետե նույն պատկերն է, ասենք գան այսօր քննադատողները, ընտիմացիրները, որ մեծ մաս կգազմեն, և գա նաև հսկարի մասը, որ կշարունակե զորակցիլ, աջակցիլ Նիկոլ Պաշինյանին, նկատելով, որ ինքը ընդրված է Հայաստանի ժողովրդի կողմէ, և Սփյուռքը չի գտնար մխրճվիլ, այսինքն Հայաստանի ներքին հարցերու մեջ, բայց Սփյուռքը նաև մաս կգազմէ հայ ազգին, և հայ ազգը, ազգի գաղափարը մենք պետք է զարգացնենք, որովհետև ազգի գաղափարով մենք կուժեղանանք, և եթե ասկի կաղապարը չընտանրացնենք, մենք դկարանանք ընտակարարը։ Եվ հիշեցնենք, որ նաև Պաշինյանի վարճագարկը գաշխադի Սփյուռքի մեջ, գաշխադի գազմագերբություններ, հակակշռելու համար, այո, եղածներին հակակշռելու համար, դասական Սփյուռքը, որ դասական գազմագերբությունները, որ բայցին Սփյուռքը, և այսօր Սփյուռքի հաջողությունները իրենց հաշվին պետք է արձանագրել, և ուրեմն կփորձեն մեջտեղ բերել նոր գազմագերբություններ, անձնավորություններ, որ իրենց ռեժիմի համագերեն։ Ուրեմն այսօր Սփյուռքը հասկնա, ինչ տեղի կունենա, Սփյուռքը զորավի կգանկնի մեծ մասը, զորավի կգանկնի ուրեմն շարժմանը, և մեծ մասը հույս ունի, որ շարժումը պիտի հաջողի դեպի իշխանապողությունը։ Հիմա դա մեծ մասն է, եթե փորձենք այսպես տոկոսային հարաբերակցությամբ։ Դժվար է, իսկապես։ Չեմ ուզեր խաբել, որ եւ մեկին ես այդ չեմ գրնարսել, չեմ գիտեր։ Պարոն Փափազյան, Սփյուռքի ներսում, այսինքն նույն պարակտվածությունն է, ինչ այստեղ հայ ժողովրդի ներսում։ Նույնիսկ այստեղ հասել էր նույնիսկ միմյանց ապելու աստիճան, նույնիսկ ընտանիքներ էին բաժանում քաղաքական հայացքի պատճառով, նույնքան այդպես ապելության մտնոլորտն ու պարակտվածությունը Սփյուռքի ներսում էր հենց 18-ից հետո ու հիմա։ Լուրջ դժվարություններ կան։ Լուրջ ծևով բաժանված է Սփյուռքը, և ասիկա միզիգո դգարացնե։
անորամար Մագրատ Սրբազանի դիսկուրսը դեպի հաշտություն, դեպի համերաշխություն, դեպի ազգային միասնություն շատ լավն է, այսինքն մենք պետք է այս ուղղությամբ հեշտանք, այսինքն երբ որ կտեսնենք, որ Նիկոլ Փաշինյանը բաժանեց բոլոր ազգը սևերու սպիտակները, թուրսի և ներսի, էլիտա, ժողովուրդ, հայաստանցի, արցախցի, ինչ որ է, մենք պետք է ճիշտ հակառակ քաղաքականությունը դարձվի և պետք է մենք վերակտնենք ինքս ինքնիս, պետք է որ հանդուրժենք դարբերությունները, ընդունենք դարբերությունները, ընդունենք, որ գան պրո և հակա Փաշինյանները և պետք է որ մենք դիալոգի մեջ մտնենք, երկխոսության մտնենք, բացադրենք, հանգիստ ձևով բոլորս հայ ենք, բոլորս հայ ենք և ասիկա ամենակարևոր գետն է, պետք է որ հայերը կարողանան գտնել այդ ժամպան, որ պիտի դանի իրենց թևի միասնականություն, մենք բզդիկ ժողովուրդ ենք, բզդիկ ազգ ենք, ինչ ունի Հայաստանը, Հայաստանը ձով չունի, պետրոլ չունի, գազ չունի, ոյևէ ռեսուրս չունի, բայց սպիրկ ունի, և սպիրկը, քանի անգամ գրկնած եմ, Հայաստանի ձովն է, Հայաստանի ձովը սպիրկն է, պետք է կուշկուրալ սպիրկին, պետք է կաչալ իրել սպիրկին, պետք չէ դգարացնել, պետք չէ բաժնել, և նեղացնել։ Այո, և նեղացնել։ Պարոն Փափազյան, ես ուզում եմ նախորդ մեր թեմանից մեկին անդրադառնալ, որովհետև մեկ ճշգրտում, որը կարծում եմ շատ կարևոր է։ Տեսեք, մենք խոսեցինք Ֆրանսիայի ռազմական օգնությանը, այստեղ կային բավական քննադատություններ նաև ռազմական փորձագետների կողմից, որ Ֆրանսիան մեզ պարզապես զրահամեքենաները տալիս է այն օգնությունը, չէ՞, որ կարող է Հայաստանին ամրացնել, ուժեղացնել, հետո արդեն Ադրբեջանի դեմ պատերազմում պաշտպանության հարցերում։ Փաստորեն ձեր ասածից ես ճիշտ եմ եզրակացնում, որ Ֆրանսիան պատրաստ է կամ պատրաստ է մեզ շատ ավելին տալ, պարզապես Հայաստանը չի ցանկանում այդ շատ ավելին ստանալ, ես ճիշտ հասկացա, սա կարծում եմ կարևոր ճշգրտում է, որովհետև քննադատությունները Ֆրանսիայի հասցեին են, որ մեզ փաստորեն այսպես շոյում են, բայց իրականում հողի վրա մեզ բավականաչափ չեն օգնում, խնդրեմ։ Ֆրանսան գծախե այդ զենքերով, որ Հայաստանը գուզի քնելը, այդի, Հայաստանը գուզի քնել այս զենքերը, Ֆրանսան այս զենքերը գծախե, այսինքն Հայաստան ինքն է ընտրել, ինչ է ինքը գնրել, ինքը Հայաստանը իրավունք ունի ոյևի զենքը քնելը, ոյևի երկրի մոտ, ոյևի ընկերության մոտ, այսինքն իր ընտրությունն է, ինքը ասել որ այս զենքերը պետք ունի, այս զենքերը կքնեմ, սի այդ պատասխանը որ Ֆրանսայի նախարարին, որ սա պատրաստ է երթալ Ֆրանսան, մինչև ուր Հայաստանը ինքը պատրաստ է, կնշանակե որ Ֆրանսան գնա շատ աշխուժ զինվորական հարաբերություններ ունենալ Հայաստանի հետ, եթե Հայաստանը պատրաստ է գցանգանա, եթե Հայաստանը գցանգանա։ Պարոն Փափազյան, նորից վերադառնալով սահմանազատման թեմային, ինչու է Արևմուտքը և հատկապես Ֆրանսիան, որովհետև դուք Ֆրանսիային շատ ավելի լավ եք ներսից ճանաչում, ողջունել սահմանազատման հենց այս գործընթացը այս պայմաններով, տեսնելով, որ սա պարզապես Հայաստանի կողմից նահանջ է։ Որովհետև միջազգային ընտանիքը զրուցելով Հայաստանի կառավարության հետ, այսինքն դեսնե, որ Հայաստանի քաղաքականությունն է, որ Հայաստանը պատրաստ է, որ Հայաստանը ինքը նկատած է, գցարիմ, երբ որ գսեմ Հայաստանը, որ Նիկոլ Փաշինյանը ինքը նկատած է, որ Արցախը Ադրբեջանին կպատկանի, Նիկոլ Փաշինյանը գսե Արցախը Ադրբեջանին կպատկանի, Էմանուել Մակրոն, և մենք գսենք, գոչ կնենք Ֆրանսային, որ ճանշնա Արցախի անկախությունը, մեկ գողմեն Ֆրանսան ունի իր սպուշկը, որ գսե որ պետք է ճանշնար Արցախը իբրև հայկական հանրապետություն, մյուս գողմեն Փաշինյանը կա, որ գսե Արցախը ադրբեջանական հող է, ուրեմն Ֆրանսան կիչմը շվարած է, այսինքն և ասիկա գրնակ ուրիշ երկիրներու մոտ ալ այս դիսկուրս, երկու դիսկուրսները կան, ուրեմն այսօր որն է ավելի թյուրին ճամպան, ամենաթյուրին ճամպան այն է, որ որովհետև Փաշինյանը ընդրված ղեկավար է,
եւ Տեր ղեկավարի ղարավարի Հայաստանը ուրեմն պաշտոնական հարաբերությունները գտնեն դեպի pedagogical համակորզակցություն։ Երկար ժամանակ ես եւ 12 նոյեմբեր 2020-ին հանդիպում ունեինք Էմանուել Մակրոնին հետ։ Երեք օր կապիտուլացիան հետո Էմանուել Մակրոնը շատ նեղված էր այդ պայմանագրի դեմ, որ օստորակրված էր, որովհետև ինքը գստեր շատ սխալ է, որ ընդունեցին, որ Շուշին ու Հադրութը ուրեմն ազերբայջանական հող են, ինքը այս դուք նկատի ունեք նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Այո, այո, նոյեմբերի 9-ի։ Իսկ դրանից հետո, պարոն Փափազյան, երբ հենց Մակրոնի ներկայությամբ ստորագրվեց այդ հայտարարությունը, որով Փաշինյանը Արցախը ճանաչեց Ադրբեջանի կազմում, դրանից հետո Էմանուել Մակրոնը նույն չափ նեղ սրտած չէ, որովհետև այս դեպքում արդեն ամբողջ Արցախն էր ճանաչվում Ադրբեջանի կազմում եւ իրենց ներկայությամբ, իրենց միջնորդությամբ։ Այո, բայց եթե Հայաստանի ղարավարության որոշումով է, եթե Հայաստանի ժողովուրդը գոնդունի ասիկա, եթե վաղը Հայաստանի ժողովուրդը գոնդունի, որ լավուշի 4 հողամասը փոխանցված է Ադրբեջանին, եւ զգուշեմ դիշարունակվի, այս զիջումները դիշարունակվին, ուրեմն եթե Հայաստանի ժողովուրդը օքեյ գնշանագե, որ ղարավարությունը լեգիտիմ ղարավարություն մնե, ուրեմն միջազգային ընդանիքը պետք է երկրորդի Հայաստանի ղարավարության գամքը պետք է երկրորդի, եթե Հայաստանի ժողովուրդը ապստամվի, այսինքն ցույց տա, որ համաձայն չէ, որ ինքը գսկա, որ Փաշինյանին հետ աբահով չի գտնար ապրիլ, աբակա չի գտնար ստեղծվիլ, աբահով աբակա եւ պայլուն աբակա, պետք է որ ցույց տա, պետք է որ ցույց տա, որ սխալվեցավ 2018-ին, 2021-ին սխալվեցավ, որովհետև երկու անգամ ընդգրվեցավ Փաշինյանը։ Ասիկա այլ միզի այդ բադասխանը գուդան, ասմարդը երկու անգամ ընդգրվեցավ, և ընդգրվեցավ նաև կապիտուլացիային հետո, ուրեմն եթե հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը իսկապես գուզե ապրիլ պայլուն Հայաստանի մեջ, պետք է որ սրպակրե իր ընդրություն եւ միջազգային ընդանիքը գզորակցի նոր ղարավարությանը եւ դերևս նոր ղարավարությունը գտնա ավելի հագագշրված տիվանակիտություն ունենալ, քաղաքականություն ունենալ, երեկվա կորզենգերները ետ վերադարձնել ուրեմն սեղանի շուրջ, որպեսի շարունակվի ուրեմն բանակցությունները, որպեսի խաղաղ մթնոլորտը դիրե Հայաստանի մեջ, բայց գիտեք ինչ, մեր Թուրին արշավը պետք է ավելել, այսինքն մենք միշտ հարևանի վրա հաշիվ չենք, իրենք ունին իրենց շահերը եւ մենք պետք է մեր շահերը պաշտպանենք, այս հարցի մեջ բոլորը իրենց շահերը կպաշտպանեն, Թուրքիան, Ադրբեջանը, Արևմուտքը, Ռուսաստանը, բոլորը իրենց շահերը կպաշտպանեն, բացի Հայաստանը։ Պարոն Փափազյան, համաձայն եմ ձեր խոսքերի հետ, պարզապես, որ մենք ենք պատասխանատու, հա, մեր ճակատագրի եւ որոշումների համար, պարզապես ինչու եմ սա ասում, տեսեք, սահմանազատման այս գործընթացի ջատագովները, աջակիցները անընդհատ մեջբերում են առաջադեմ արևմուտքին եւ ասում են, եթե սահմանազատումը այդքան վատ է, այն ինչ տեղի ունենում այդքան վատ է, ինչու է առաջադեմ արևմուտքը բոլորը մեկ մարդուպես ողջունում այս գործընթացը, եւ նաեւ դուք ասում եք Հայաստանի իշխանությունները, եթե այս որոշումը ծրել են արևմուտքը ինչ կարող է անել, արևմուտքը պարզապես իր հայտարարություններով կարող է վկայակոչել, որ սա ուժի սպառնալիքի տակ տեղի ունեցող գործընթաց է, որովհետև դրա մասին ինքը Նիկոլ Փաշինյանն է փաստում, չէ՞, ասում է, եթե չանենք, ապա կլինի պատերազմ, հետևաբար կա այդ ուժի սպառնալիքը, հետևաբար արդյոք արևմուտքի օրինակ Ֆրանսիան, որը տարիներ շարունակ միջնորդ է, հա, հանդիսացել, որքան էլ Ադրբեջանը դեմ է դրան, չեն տեսնում դա եւ չեն կարող բարձրաձայնել դրա մասին։ Բայց Ֆրանսան, երբ որ մենք խոսած ենք Էմանուել Մակրոնին եւ իր թիմին հետ, մենք այսինքն բարձրացուցինք մեր անհամաձայնությունը, բայց պատասխանային է, որ մենք աշխատենք Հայաստանի ղարավարության հետ եւ Հայաստանի ղարավարության գամքն է, ուրեմն հիմա որ Հայաստանի ղարավարության գամքը հարդայդեց, մենք պետք է որ աշխատենք, որպեսի լավ պայմաններում իրականանա այս որոշումը,
այդ է հարցը, բոլոր հարցը այդ է։ Պարոն Փափազյան, ես ուզում եմ նաև ձեր գնահատականը Բաքվում, Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպանի գործողությունների հետ կապված, որովհետև գիտենք, որ նրան հետ էին կանչել Ֆրանսիա, հիմա նա նորից վերադարձել է Ադրբեջան և գնացել է Բերձոր, Լաչին է գնացել։ Ես հիշում եմ նաև, որ տևական ժամանակ նա այդ ֆրանսիական կողմ այդ հրավերները մերժում էր գնալու օկուպացված Արցախ։ Հիմա փաստորեն գնացել է, ինչ է փոխվել Ֆրանսիայի դիրքորոշումներում։ Գիտեք, Ադրբեջանը աշխատանք գտնի, որպեսզի Ֆրանսան հրաժարի Մինսկի խմբակի համանախագահի գարկավիճակեն, որովհետեւ եւ գուզե, որ փոխարինվի Եվրոմիության ներկայացիչով, որովհետեւ Ադրբեջանը գտնե, որ Ֆրանսան կողմնակալ գողմի, այսինքն պրոհայկական է եւ չի գնա օբյեկտիվ ձևով շարունակել իր առաքելությունը։ Ուրեմն ես մեկնաբան եմ միայն, գտնամ մեկնաբան եմ, այն է, որ ջիկ կտապե Ֆրանսան, որպեսի կարողանա լսելի դարձնել նաև իր ձայնը Ադրբեջանի մոտ, աբակային համար, պաշտպանելու, ավելի լավ պաշտպանելու համար Հայաստանի, ուրեմն, շահերը, ցույց պետք է դա Ադրբեջանին, որ գտնա հարաբերություններ ունենալ, թեև, եթե գիշեք, անի մի շաբաթ առաջ, շատ շողային հարաբերություններ Մակրոնի եւ Ալիևի միջեւ, որ Ալիևը դուրս տրավ երկու ֆրանսական դիվանագետներ եւ բարձրանելով Ֆրանսան երկու դուրս տրավ երկու ադրբեջանցի դիվանագետներ։ Ուրեմն հարաբերությունները շատ լավ չեն, անշուշտ արդակին կորզոս նախարարությունները իրենց արակելությունը այն է, որ լավացնեն հարաբերությունները, բայց խորքի մեջ Ադրբեջանը շատ լավ գիտե, որ Ֆրանսան պրոհայկական է եւ ասիկա գնա ցևը լալ Ֆրանսայի կառավարության կողմը, որպես միջնորդ, որպեսի Ադրբեջանը քիչմտ տան տաղի, որպեսի չշարունակի աշխատանքը, որպեսի Ֆրանսան դուրս ելլի միջնորդի գարկավիճակեն։ Մեր շահը չէ, որ Ֆրանսան դուրս ելլի այս գարկավիճակեն։ Պարոն Փափազյան, ամփոփելով զրույցը, դուք հանդիպել եք Բագրատ Սրբազանի հետ, ես կարծում եմ, որ մայիսի 26-ի հանրահավաքին էլ մասնակցելու եք, քանի որ Հայաստանում եք եւ աջակցում եք այս շարժմանը։ Եթե ամփոփենք ձեր ակնկալիքները այս շարժումից, որը կոչվում է Սրբազան պայքար եւ ճակնկալիքների շարժում, խնդրեմ։ Ես չէի ճանչնար Սրբազանը, հետեված էի անշուշտ իր բոլոր ինտերվյուներուն, ջարերուն, կայլերուն եւ քնա, որ մեծ մարդ է, մեծ մարդ է, ես շատ հավնեցա, ինքը շատ հագագշրված դիսկուրս ունի, ինքը ամեն ջիկ գուզե տապել, որպեսի հաշտություն դերի ունենա, որպեսի հաշտվի հայ ժողովուրդը, որպեսի ասկային միասնականություն դերի ունենա, որպեսի մեր արժեքները պաշտպանենք, որպեսի Հայաստանը ուժեղը լա եւ որպեսի ժողովուրդը աբակա ունենա։ Ուրեմն ես գարձեմ, որ Սրբազանը, Բագրատ Սրբազանը լուրջ բերական մարդու մագարտակ ունի եւ գրնա լալ այդ ղեկավարը, որ գրնա համերաշխությունը կազմակերպել եւ պետք ունինք, գգրկնեմ, գզորակցիմ Բագրատ Սրբազանին։ Շնորհակալ եմ ես ձեզ զրույցի համար եւ հյուրընկալվելու, հիշեցնեմ, որ ես զրուցում էի Ֆրանսիայի կազմակերպությունների համակարգ խորհրդի համանախագահ Դաշնակցության բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանի հետ։ Կանդիպենք արդեն երկու շաբթի նույն ժամին, լավ եղեք։